Այս արագընթաց աշխարհում պատմությունն էլ կարող է արագ ու մակերեսային գրվել։ Մնում է միայն այն, ինչ կառուցել ու ստեղծել ես։ Իմ հյուրն է այսօր Հայկակ Արշամյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բնիկ Երևանցի եք։ Երևանում ծնվել եմ, այո, բայց ծնողներս եւ նախնիներս հին Բայազետից են, որոնք 1828-29 թվականներին տեղափոխվել են հայրենադարձվել նոր Բայազետ։ Այ Երևանի որ տեղն է, որ հատուկ հատվածն է, որ ձերն է եւ միշտ հենց այդ տեղով անցնելիս մի պահ մանկություն եք գնում։ Ինքս կենտրոնում եմ ծնվել, մեծացել եւ իրականում փոքր կենտրոնը ամբողջովին շատ եմ սիրում։ Բայց ասպես ասած միշտ ման գալու քայլելու տեղը Մաշտոցի պուրակն է, որովհետեւ ինքը թե մանկության հետ է կապված, բայց նաեւ իմ համար ավելի խորհրդանշական դարձավ հատկապես այդ պուրակի պահպանության պայքարի ժամանակ, եւ ինքը շատ խորհրդանշական տեղ է։ Ձեր հայրը պատմաբան էր անվանի, մայրը կենսաբան։ Դուք էլ գնացիք, կարծես ձեր հոր ճանապարով։ Հիմա հետաքրքիր է, սա ժառանգաբար փոխանցվեց, թե սա իսկապես գիտակցական ձեր որոշումն էր։ Իրականում երկուսն էլ կա, որովհետև դե մեծացել եմ հենց այդ պատմության գրքերը կարդալով։ Մի տարօրինակ բան կասեմ, իմ առաջին գիրքը, որ ես դիարժեք կարդացել եմ, Հինունաստանի լեգենդներն ու առասպելներն են եղել։ Ու սիրարվեցի այդ գրքին ու տարիներ շարունակ միշտ ընթերցել եմ դպրոցական ժամանակահատվածում։ Այո, պատմություն շատ էի սիրում, որովհետև այդ ամբողջ մթնոլորտը, որտեղ հայրս աշխատում էր Հայկական Սովետական Հանրագիտանում, հայոց պատմության բաժնում, հետո դարձավ այդ բաժնի ղեկավարը, եւ նաեւ այդ ամբողջ խոսակցությունները, աշխատանքը իր, որտեղ ինքը իրականում առավոտյան 6-ին էր միշտ արթնանում, նստում աշխատում էր, հետո գնում էր գործի, շատ աշխատասեր է եղել հայրս։ Չեմ ասի, թե իրեն իմ աշխատասիրությունը։ Հաջորդ հարցս էր։ Շատ, չէ, ինքը շատ տքնաջան աշխատող էր, հազարավոր հոդվածներ ունի հանրագիտանում գրված, եւ հիշում եմ նաեւ, որտեվ այն ժամանակ սովետական միության պայմաններում շատ դժվար էր հայ ժողովրդի պատմությունը ներկայացնել այնպեսին, ինչպես որ կա, որտեղ միշտ ազգայնականության այդ պիտակը կպցվում էր։ Մի հետարքիր դեպք կարող եմ պատմել, երբ որ ուրարտու հոդվածներ գրվում, հայրս էր գրում այդ հոդվածը, չէին տպում այնքան ժամանակ, մինչև խառնվեց Սերո Խանզադյանը, այդ հարցը հասավ մինչև արդեն երջանկա հիշատակ Կարեն Դեմիրճյանին, եւ ուղղակի թույլտվությունը այդտեղից եկավ եւ այդ հոդվածը տվեց։ Եվ բոլոր հոդվածներ են հիմնականում այդպես։ Այո, այո։ Եվ մթնոլորտը, եւ ինքս նաեւ այս կնե ժամանակ այդ դպրոցներում ընդհանրապես չէին ուսուցանում Հայաստանի առաջին հանրապետությունը, ինչը եղել է նման բան, թե չէ, չկար դասագրքերում, բայց ես 3-4 տարեկանից այսինքն արդեն դրա մասին իմացել եմ։ Նույնիսկ հիշում եմ, մի անգամ հայրս տարակների հետևից քանդեց անեց դրոշակ թերթը, որը ուղղակի արգելված էր այն ժամանակ, ուղիղ ճանապարհ էր դեպի բանդ, ցույց տվեցին, ասաց, որ ունեցել ենք պետություն 18-20 թվականներին, սա մեր զինանշանն է, սա մեր դրոշն է, ու խոստացա իրեն, որ այսինքն դրա մասին ոչ մեկի չպետք է բարձրաձայնեմ, որովհետև լուր իրականում վտանգավոր է, իմ համար զարմանալ էր, որ հայրս ինձ այդ տարիքում վստահեց։ Վստահեց։ Բայց մինչև 10-րդ դասարան չեմ մտածել, որ ես պետք է գնամ եւ պատմաբան դառնամ։ Իրականում նաեւ բժշկությունը էի շատ սիրում, հատկապես վիրահատություններ եւ այլն նմանատիպ։ Դե երևի արդեն մայրական կողմը կենսաբանություն չեն։ Հա, մայրս բիոքիմիկ է։ Չէ, ուղղակի շատ էի սիրում, հետո մի օր նստեցի, մտածեցի, 10-րդ դասանում էի, մտածեցի, ասի, այս ամբողջ ժառանգությունը, այս ամբողջ գրքերը ինչ են լինելու, եթե ես գնամ բժիշկ դառնամ։ Ու այդպես ընդունվեցի Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետ։ Պատմաբանին սովորաբար հատուկ է հետ նայելը հաճախ։ Ձեզ դա հատուկ է։ Այո, շատ։ Ու կյանքում ինքը թե խանգարում է, եւ թե օգնում է հատկապես այսօրվա աշխարհակական
խառնիչ աղանջ իրավիճակում ես դեպքերին նայում եմ 100-200 տարիների խորությամբ, որովհետև իրականում սովորաբար այդպես է, մեծ տերությունների քաղաքականությունը, այո, փոքր ինչ-որ ձևաչափերով կամ ինչ-որ փոխվում են, բայց գլոբալ իմաստով, խորքային իմաստով նույնն է։ Եվ դա ինձ հեշտացնում է ուղղակի մտածել և վերլուծել, թե ինչ է կատարվում աշխարհում։ Իսկ կյանքում։ Եվ ցավոք սրտի, կյանքում մի քիչ ուրիշ եմ ես, այսինքն ինքս պատմական գիտությունների տեխնացու եմ, այսինքն 25 տարեկանում եմ պաշտպանել իմ դիսերտացիան, հետո այնպես ստացվեց իմիջելուց բանակ եմ գնացել դրանից հետո։ Գիտեմ։ Ինչը շատ հազվադեպ երևույթ էր, երբ որ գիտությունների տեխնացուն գնում է բանակ, բայց օրենքը այնպես էր, որ պետք է անպայման լիներ սպա, որպեսզի բանակ չգնար, ինչևէ ինձ խորհուրդ տվեցին գոնե այդ ժամանակ փորձել չգնալ, հետո տեսնենք ինչ կլինի, ասի պետք է գնալ նախ ծառայել։ Երկրորդը ի վերջո ամբողջ կյանքում հնարավոր է խարան դառնա, որ այ նա փախավ բանակից եւ այլն եւ այլն, դա էլ է մարել։ Եվ հետո է այնպես ստացվեց, որ համալսարանում մշտապես դասավանդել եմ մինչև 2015 թվականը, այսինքն 94-ից մինչև 2015 թվական դասավանդել եմ հայոց պատմություն, բայց իմ հիմնական աշխատանքը դա չի եղել։ Այնպես ստացվեց, որ ուղղակի նաև դժվար էր դրանով վաստակել և մի քիչ ինքսել սիրում եմ դասախոսական աշխատանքը, բայց իմ բնույթով մի քիչ ավելի աշխուժ, ավելի կազմակերպչական աշխատանք եմ սիրում անել։ Մյուս կողմից էլ այդ ուսանողների հետ մշտական կապը չի օգնում զարգերակին պահել միշտ մատներս, գալ ժամանակի շունչը նաև։ Իմ կյանքում այնպես է ստացվել, որ իմ ընկերները կամ ինձ տարիքով շատ փոքր են, կամ շատ մեծ։ Այո։ Ամենամտերիմ ընկերներս։ Եվ այո, սովորում ես երիտասարդ, որտեղ մտածողությունը մի քիչ տարբեր է, հետո այսինքն եթե տարբերությունը տարիքային 10-15-20 տարի է դառնում, ավելի հեշտ է ընկալում իրականությունը, բայց ես էլ ինձ երբեք, այսինքն ուսանողներին մոտ չեմ պայել այնպես, որ ես, չգիտեմ, տարիքով շատ մեծ եմ կամ տարիքով մեծ եմ եւ Եվ պատմությունը հենց դասավանդել եմ այդ պատմահամեմատական մեթոդով, միշտ հետ եմ գնացել, առաջ եմ եկել, հասել եմ, այսինքն կարող էի միջնադարի մասին խոսել, բայց օրինակներ բերել ժամանակից աշխարից, որովհետև ասում եմ, ի վերջո այդ պատմության անիվ չէի ասի իրեն, ավելի շատ պարույր է, որը այսպես բարձրանում է վերև, եւ դեպքերը եւ իրադարձությունները կրկնվում են եւ իմ համար մարդկային բնույթը երբեք չի փոխվում։ Պաստորեն, ձեզ համար պատմությունը եւ իրադարձությունները շատ օրինաչափ են, դուք կռիվ չեք տալիս այդ պատմության հետ։ Չէ, ես կռիվ եմ տալիս, միշտ ունեցել եմ այդ կռիվը անարդարության դեմ։ Իմ համար ամենա անտանելին այս կյանքում, թե նույնիսկ կենցաղում, այսինքն փողոցում, երթևեկության մեջ անարդարությունն է ու մարտնչողտագիտությունը, որովհետև հենց այդ մարտնչողտագիտությունն է ծնում այդ անարդարությունը։ Գիտակից մարդը ինքը կհարգի կողքինին, կհասկանա, որ ինքը հանրային տարածքում է, կհասկանա, որ ինքը երթևեկության մեջ միայն իր մեքենան չի գնում, կամ նույն հետիոտնը պետք է հասկանա, որ ճանապարհը պետք է անցնի այնտեղից, որպեսզի հարգի նաև մնա, որովհետև համակեցության կանոններ կան, որոնք պետք է պարտավոր ես պահպանել, եւ ինքս այդպես եմ դասցիրակվել։ Իդեպ ձեր քրոջ հետ որքանով տեղյակ եմ, մտերիմ շատ հարաբերություններ ունեք, ավելի շատ խորհրդատու եք իրար, թե այդպես քույր ու եղբայր։ Չէ, ճիշտ եք ասում, քույրս ինձնից 5 տարի մեծ է եւ իմ համար ինքը թե քույր է, թե ավագ եղբայր է, ու այդ իրա մեջ այդ մամայությունը շատ ամուր է նստած, ու նույնիսկ կարող է հիմա էլ զանգել, այնպեսի բան հարցնել, որ այսինքն կամ ինձնից հարցնել, այսինքն ինչպես ես, չգիտեմ, հաց կերել ես, մի բան կերել ես, այսինքն մեր հարաբերությունները այդպես են, եւ ես շատ ուրախ եմ, որովհետեւ չեմ կարծում, թե բոլոր քուրի եղբայրները նման հարաբերություններ կարող են ունենալ։ Ժամանակին մի ծրագիր էի կանում, որով երիտասարդները դրսից կարող էին գալ, տեղացի ընտանիքներում բնակվել եւ ծանոթանալ մեր պատմությանը, մեր մշակույթին, զույգեր էին ստեղծվում։ Այ հետաքրքիրը, ձեր մեջ միշտ է եղել մեզ իրար հետ կապելու այդ թելը պահելու ցանկությունը։
Առաջին հերթին ասեմ, որ երևի բախտս բերել է աշխատանքի իմաստով միշտ, որովհետև ես իմ աշխատանքային գործունեության մեջ միշտ հաճույք եմ ստացել իմ աշխատանքի։ Չնայած տարբեր տեղերում եմ աշխատել, թե կրթության նախարարությունում, արտգոս նախարարությունում, բայց հիշատակեցիք դեպի Հայկ կազմակերպությունը, որտեղ ես առաջին օրվանից եմ այնտեղ, հիմնվեց 2004 թվականն այդ կազմակերպությունը, Սփյուռքայի բարերար Էդիլ Հովնանյանի գաղափարն էր, և քանի որ թե կրթության նախարարությունում հատկապես Սփյուռքի բաժնից եմ սկսել աշխատանքս, ինչ հատ հոգի առազատ էր այդ աշխատանքը, և երբ որ առաջարկը եղավ, միանգամից ընդունեցի ու այո, այդ 6 տարիները միգուցե աշխատանքի առումով իմ ամենաերջանիկ տարիներն էին, որովհետև երիտասարդների հետ էինք շփվում Ավստրալիայից մինչև Արգենտինա, Միացյալ Նահանգներից մինչև եվրոպական երկրներ, Լիբանան, Սիրիա եւ այլն, ու ես իրենց որպես ղեկավար ինձ չեմ պահել, այսինքն երբեք չեմ ուզեցել, որպեսզի իրենք մտածեն, թե ես իրենց ղեկավարն եմ, բոսն եմ, և ես պետք է ասեմ, թե իրենք ինչ պետք է, միշտ ընկերություն ենք արել իրար հետ, և մինչև հիմա բազմաթիվ ընկերներ ունեմ։ Միացյալ Նահանգներում, օրինակ, եթե համարա բոլոր մեծ քաղաքներում, որոնք կարող ենք թվարկել այսօր, ես առնվազն, եթե ընկերները չեն, գոնե այդ ցանցը կա, որ երբ որ ես հանդիպեմ իրենց հետ, իրենք շատ ուրախ կնան, և ես նույնպես։ Ու կարծես ոչինչ հենց այնպես չի լինում։ Մի օր էլ դարձաք համահայկական հիմնադրամի գործադիր տնօրենը։ Հիմա տեսեք, դուք եք երաշխավորը վստահության հիմնադրամի նկատմամբ, ու դուք ամեն օր ապրում եք այդ պատասխանատվության հետ։ Ճիշտ եք ասում, իրականում հիմնադրամ գարնել այնպես չի եղել, որ ես, այսինքն, ուզեցել եմ գամ հիմնադրամի տնօրեն միշտ, և իմ նպատակը իրականացել է, շատ պատահական եղել է ամեն ինչը, և հիմնադրամի շուրջ այդ պատմությունները, որտեվ գիտակցում էի, թե դա ինչ կառույց է, և գիտակցում էի, թե ինքն ինչ դերակատարություն ունի Հայաստան-Սփյուռք կապերի գործում։ Այդ թելը կա։ Այո, այո, և որոշեցի դիմել այդ մրցույթին, ու վերջին օրն եմ փաստաթղթերս ուղարկել, մի քիչ կամուկացի մեջ էի նաև, ուղարկեցի, մասնակցեցի մրցույթին, հաղթող ճանաչվեցի, և կարծում եմ, քիչ բան չեմ արել հիմնադրամի, այսինքն, իմիջը վերականգնելու համար, նոր աշխատելավոճ եմ բերել հիմնադրամ, այնպես չի, որ շատ գոհ եմ ինձնից, ես միշտ դժգոհ եմ ինձնից, միշտ, դա հորից է գալիս, ինքնը միշտ դժգոհ էր թե իրենից, թե ինձնից։ Հիմա դա լավ է, ամենամեծ քննադատը, ես կարծում եմ լավ է, երբ որ ինքնակնադատաբար ես մոտենում ինքդ քեզ, քո արածին առաջընթաց կա, երբ որ դադարես ինքդ քեզ վերլուծել, ռեֆլեքսիա անել, այսպես ասած, ուղղակի կճահճանաս և ոչ մի առաջընթաց չես ունենա։ Հիմա ձեր առաջին, այսպես կարևորագույն քննադատը մշտապես ձեր հայրն է եղել, հիմա որ ինչ-որ քայլեր եք անում, ինչ-որ ծրագրեր եք ձեռնարկում, կա մտքում, թե ինչպես կարձագանքեր, ինչ գնահատական կտար։ Իրականում ես խորհուրդներ լսող մարդ եմ, և իմ համար միշտ կարևոր է, երբ որ ես ինչ-որ քայլ պետք է անեմ, ինչ-որ ծրագիր պետք է անեմ, ինչ-որ նորամուծություն պետք է անեմ, խորհրդակցում եմ, այսինքն իմ ընկերների հետ, իմ ոչ թե հարազատներ, բարեկամների հետ, փորձագետների հետ, և կարծում դա ամենալավ մեթոդն է, որպեսզի դու փորձես գոնե իմանաս, որ ճիշտ ճանապարհն ես ընտրել, այլապես շատ սուբյեկտիվ կլինեն քո որոշումները, և օրինակ հենց նույն հիմնադրամի ռազմավարությունը գրելիս 50-ից ավելի Սփյուռքից և Հայաստանից տարբեր փորձագետների, տարբեր մասնագիտության տեր մարդկանց, ովքեր նույնիսկ չգիտեին հիմնադրամի ինչ է, և իմ համար դա շատ տարօրինակ իմիջ, այլոց որ պարզվում է, որ Հայաստանում բազմաթիվ մարդիկ հիմնադրամի անունը չէին լսել, այո, և չգիտեին ինչով է զբաղվում, կարող է լսել, այլ չգիտեին ընդհանրապես ինչով է զբաղվում հիմնադրամը, և այդ ռազմավարությունը ծնվեց 50 հոգու մտքի համախմբման արդյունքում։ Եվ այո, տարբեր հարցերում, որոնք կարևոր են, ես միշտ խորհրդակցում եմ իմ ընկերների հետ։ Իսկ ձեր հայրը գոհ կլիներ հիմա ձեզնից ամեն դեպքում։ Կարծում եմ, որոշ չափով այո։ Իդեպ,
ձեր թիմի անդամներն էլ վկայեցին, որ դուք միշտ լսում եք թիմի անդամներին։ Եվ այդ խորհրդակցությունը տեղի չի ունենում միայն սահմաններից դուրս եւ ձեր ընկերական, բարեկամական գործընկերների, այլ նաեւ թիմի մեջ, թեև դուք միշտ ունեք ձեր կարծիքը, բայց միևնույն ժամանակ դուք միշտ լսում եք ուրիշների կարծիքը նաեւ եւ աշխատակիցների, որը քիչ կարևոր չի։ Իհարկե, որովհետեւ ասում եմ, միազնյա որոշումներ կայացնել առանց խորհրդակցելու, կարևոր որոշումների մասին է խոսքը, միշտ չի որ ճիշտ է, եւ մեկ միևնույն է, մարդը ինքը սուբյեկտիվ արարած է եւ աշխարհընկալումը ամեն մեկի տարբեր է, եւ նաեւ հենց պրոֆեսիոնալիզմի խնդիր էլ կա, օրինակ, այսինքն, եթե ինչ-որ ֆինանսական լուրջ խնդրի մասին է խոսքը, բնականաբար պետք է ֆինանսիստի հետ խոսես, կամ ծրագրային հարցը պետք է բնականաբար խոսես, որտեղ եղել են ինչ որ բան են որոշել, սակայն հենց աշխատակիցներս ինձ համոզել են եւ արգումենտներով համոզել են, որ ճիշտ կլինի, որ այդ կերպ չանենք, այլ մեկ այլ կերպ անենք կամ առաջ գնանք։ Ձեզ որակեցին ձեր կոլեգաները նաեւ որպես շատ պահանջկոտ ղեկավար, բայց միևնույն ժամանակ շատ ճկուն։ Ինչի հանդեպ եք հատկապես պահանջկոտ։ Քանի որ ինքս ինձ իմ հանդեպ եմ պահանջկոտ, կարծում եմ, որ մարդը, երբ որ գալիս է աշխատանքի, եթե ինքը գործ ունի անելու, պետք է ուղղակի, չգիտեմ, գա ասի գործ ունեմ անելու, կամ ինձ աշխատանք գործ տվեք անելու, կամ ես գնում եմ, որովհետև իմիջիալոց այդ սովետական միություն ժամանակներից է գալիս, չէ, ժամանակ էլ էր հիմնարկներում, 100 հոգիանոց հիմնարկներում 5-10 հոգին էին աշխատում, product տալիս, մնացածը ուղղակի սուրճ էին խմում, գնում գալիս էին, եւ ինչ որ ճափով դա դեռ պահպանվում է Հայաստանում, ցավոք սրտի, որ մարդիկ մտածում են, որ այսինքն իմ համար տարօրինակ է, որ մարդիկ 25 տարի նույն տեղում աշխատում են, իրոք տարօրինակ է, եթե դու կարիերա չես անում, եթե դու, այսինքն, չես ընդունվել աշխատանքի որևէ նախարարությունը որպես կրտսեր մասնագետ, հետո աճել ես, հասել, ինչ որ նպատակ ունես, կամ այսինքն ինչպես զինվորը, չէ՞, որ եթե գեներալ չի ուզում դառնա, լավ չի, եթե չես աճում, մնում ես նույն տեղում, նույն բանը, այսինքն իմ համար շատ տարօրինակ է, մարդիկ ինչպես կարող են 25 կամ, չգիտեմ, 15 տարի գնալ աշխատանքի, անել նույն բանը եւ գնալ տուն, որովհետեւ տախտուկ է իմ համար դա։ Ի վերջո կարող է քո մեջ այնպիսի ձիրքեր կան, որոնց մասին դու չգիտես, եւ եթե մի քիչ փոխես միջավայրը, միգուցե այդ ձիրքերը ավելի Երևան, ավելի ինքդ քեզ ճանաչես։ Այ դուք որպես ղեկավար ձեր առջև դրել եք այդ խնդիրը, որ նկատեք ձեր աշխատակիցների մեջ հենց այն ձիրքերը, որոնք գուցե իրենք չգիտեն, որ ունեն, որպեսզի կարողանանք լավագույնս օգնել իրենց, լավագույնս ներկայանալ իրենց գործի մեջ։ Արագ եմ նկատում դա, այո։ Մի անգամից երևում է, ինձ թվում է, դա մարդկանց առագ եմ ճանաչում, դա էլ է խնդիրի միջալոց, երբ որ մարդուն շատ առագ ես ճանաչում, որտեվ հետո անհետարքիր է դառնում, երբեմն, երբ որ ճանաչում ես մարդուն, արդեն հետարքրությունդ կորում է, աշխատանքի մասին չեմ ասում, սուտ մարդկային առումով, մարդկային հարաբերությունների առումով, երբ որ ամբողջ պատկերը հասկանում ես, այլևս հետարքությունը քո մեջ դուրս է գալիս մարդու նկատմամբ, մի քիչ դժվար է այդ առումով։ Իսկ չի լինում, որ ուղղակի ճանաչում ես ու հասկանում ես, որ այս մարդիկ լավ է, որ կողքիս են։ Իհարկե, դրա համար էլ անընդհատ ճանաչում ես այդ մարդուն, անընդհատ նոր բան ես բացահայտում այդ մարդու մեջ, որը, չգիտեմ, կարող է 10 տարի, 15 տարի ընկերություն անեք, հետո մեկի մի օր հասկանաս, որ, այսինքն, այս ընկերը սա էլ ուներ, այսպես էլ է մտածում, շատ հետարքիր է։ Իդեպ ձեր ընկերներից մեկը ասաց, երբ հարցրեցի համբերատար մարդ եք, ասաց ավելի շատ այո, քան ոչ։ Հիմա այդ հարցը ձեզ եմ ուզում հղել, ավելի շատ այո։ Դե այո, համբերատար եմ, բայց էլի գանք այն հին երկու արդեն նշածս խնդրություններին, այսինքն մարդկային, այդ մարտնչողտը գիտությունը եւ անհարգալից վերաբերմունքը ընդհանրապես հանրության նկատմամբ, անարդարությունը միշտ ինձ հունից հանում է, այո։ Ես կարող եմ հունից դուրս գալ
այդ մի փոքր անարդարությունից, բայց շատ համբերատար լինել լուրջ խնդիրներ տեսնելու կամ ունենալու դեպքում։ Ձեզ ձեր ընկերները, դուք շատ լայն ընկերական շրջապատ ունեք, բնութագրում են որպես շատ նվիրված մարդ, բայց այն մարդ, ով պահանջկոտ է իր նկատմամբ, պահանջկոտ է իր աշխատանքի մեջ, բնականաբար նաև որոշակի առումով պիտի որ պահանջկոտ լինի նաև ընկերների նկատմամբ։ Կա այդպիսի բան։ Իրականում առանձնապես չէ, բայց իհարկե, ինչ որ մարդու հետ ընկերություն անելիս պետք է որոշակի գծեր համընկնեն։ Բայց երբ որ ընկերդ քո նման է ամբողջովին, այդտեղ է անհետարկությունը նաև, երբ որ այո, պետք է բնավորության գծեր լինեն, որոնք տարբեր լինեն, պետք է մտածողության տարբերություն լինի, ու ես շատ եմ սիրում ընկերություն անել այն մարդկանց հետ, որոնց մտածողությունը շաբլոն չի, ստանդարտ չի։ Եվ ձերին նման չի։ Ձեզ նման չէ։ Այո, եւ ու ես ընկերներ ունեմ նաեւ տարբեր ազգությունների ու մեկ-մեկ իմ համար բացահայտում եմ, որ փաստորեն տրամաբանությունը կարող է լինել, չգիտեմ, այդ տրամաբանական շերտերը կարող են լինել 5-10, բայց բացահայտում եմ, որ կարող են լինել նաեւ 11-րդ ու զարմանում եմ, թե մարդու, որտեվ դա մարդկային աշխարհընկալումն է, նայած մարդը ինչպես է ընկալում աշխարհը եւ ինչպես է մտնում այդ տրամաբանության մեջ, ինչպես է դիտարկում։ Տեսեք, դուք խոսում էիք այն մասին, որ պատմությունը կրկնվելու սովորություն ունի, որ 100-200 տարին մեկ այդ պարուրաձև ընթացքը բերում է մեզ նույն տեղն է կանգնեցնում։ Ու մարդիկ էլի վերջո նման չեն իրար։ Նման են մարդկային բնավորության գծերը, այսինքն մարդը իրականում ըստիս, միգուցե սխալվում եմ, 10,000 տարի առաջ էլ էր չար եւ բարի, չգիտեմ, նախանց եւ հասնող, այդ մարդկային բնավորության գծերը կարծում եմ մարդուն յուրահատուկ են եւ դա չի փոխվում։ Ու նայած թե մարդը իր տվյալ բնավորությամբ ինչ միջավայր է ընկնում, արդեն այդ միջավայրում կամ բացահայտվում են այդ իր բացասական կամ դրական գծերը կամ ոչ, բայց կարծում եմ, որ մարդկային էությունը չի փոխվել դարերի ընթացքում։ Գործիքներն են փոխվել, չգիտեմ, կյանքն է արագացել, նոր տեխնոլոգիաներ են մտել, բայց մարդկային էությունը նույնն է մնացել։ Չի փոխվում։ Արտաքին գործերի նախարարությունում եք աշխատել եւ նաեւ Harvard-ի իրավաբանական դպրոցի կողմից ստացել եք բանակցությունների ծրագրի հավաստագիր։ Հիմա այդ բանակցությունների արվեստին տիրապետելը, հաղորդակցության արվեստին տիրապետելը առհասարակ օգնում է ձեզ գործի մեջ եւ կյանքում էլ։ Շատ։ Շատ։ Ինքս հանդուրժող մարդ եմ, եւ բայց իրականում այո, այդ երկու շաբաթը Բոստոնում անցկացրած շատ հետաքրքիր իմ համար, որովհետեւ լրիվ ուրիշ աշխարհ նաեւ բացահայտեցի, քանի որ նաեւ առաջին անգամ էի Միացյալ Նահանգներում, բայց մարդկանց տրեյնինգ անելու, կրթություն տալու այդ գործիքները, որոնք օգտագործվում էին, իմ համար բացահայտում էին, որովհետև, այսինքն, ինչ այդ այո եղել է Հայաստանից դուրս գնացել եմ եւ այլն, բայց նման միջավայրում ընկնել եւ 15 օր շատ ինտենսիվ էր, այսինքն առավոտյան ժամը 9-ին արդեն պետք է այնտեղ լինեինք, մինչեւ երեկոյան 9-ը մեզ տանջում էին, բայց հրաշալի դասախոսներ էին եւ հայտի մեթոդոլոգիա ինքը Fisher-ի մեթոդոլոգիան է բանակցությունների, որը մինչև այսօր օգտագործվում է իմիջալոց եւ Կարիբյան իմիջալոց ճգնաժամը հենց ինքը մեզ դեր այդ մարդը մեզ դեր կատարություն է ունեցել, որ ասում է, որ բանակցություններում պետք է երկու կողմն էլ հաղթող դուրս գան, այսինքն երկու կողմն էլ պետք է շահեն, այլապես բանակցությունները տապալված են, եթե մի կողմն է միայն շահում, դա բանակցություն չի, դա ուղղակի ճնշում է եւ իմ համար եւ շնորհակալ եմ այդ կազմակերպիչներին, շնորհակալ եմ նաեւ այն մարդկանց, ովքեր ուղղակի ինձ ընտրեցին այդ խմբում եւ ես այնտեղ եղա, եւ այո, շատ բան է փոխել դա իմ կյանքում։ Կարծես ոչինչ ամեն դեպքում հենց այնպես չի լինում։ Երկու երեխա ունեք, դուստր եւ որդի։ Տեսեք, դուք մի քանի անգամ նշեցիք, որ եւ ձեր ուսանողների հետ դուք իրենց ընկերն եք եւ որպես ղեկավար էլ ղեկավար չեք խաղում։ Այլ մեթոդներ ունեք, այլ մոտեցումներ ունեք։ Հիմա երեխաների պարագայում փորձում եք իրենց ընկերը լինել։ Այո, երբեք չեմ ճնշել իմ երեխաներին, իհարկե, այսինքն դեպքեր կան, որ, բայց իրականում, որովհետև կարծում եմ, երեխային որոշակի ազատություն անպայման պետք է տրվի, նույնիսկ որոշումներ կայացնելուց, թողել եմ, որ
ասել եմ, որ ճիշտ կլինի, որ այսպես անես, ճիշտ կլինի, բայց թողել եմ, որ իրենք որոշեն։ Երկու երեխաներից պարագայում էլ հենց սովորելու, ուսանելու իմաստով իրենք որոշում կայացրեցին, բայց շատ ուրախ եմ, որ իրենք կայացրեցին այն որոշումը ինքնուրույն, որը ես էի մտածում։ Եվ կարծում եմ, որ իհարկե մարդ իմ երեխաները արդեն բավական մեծ են, եւ իմ համար նաեւ ընկերներ են։ Ես չեմ դիտարկում որպես եւ չեմ սիրում, որ ընդհանրապես ծնողները գովերքում են իրենց երեխաներին ամենուրեք, եւ կարծում եմ, որ իրենց երեխաները ամենախելացին են, ամենալավն են, ամենապուպուշն են։ Ամեն ծնող համար բնական է, երեխան իր ամենահարազատն է, բայց ես հակառակն է ասեմ, երեխաների իրականում կարող է շատ մի քիչ խոր բան եմ ասում, կարծում եմ, որ մեկ է ծնողի երեխայի հանդեպ վերաբերմունքը եւ սերը միշտ ավելի շատ է, քան հակառակը։ Եվ ինչքան էլ մեկ այդ երեխան իր կյանքն է ունենալու, իր կյանքով է ապրելու, գնալու է երեխաներ ունենալ, այդ ժամանակ ինքը կհասկանա, թե իր ծնողը ինչու էր իրեն այդպես կամ գուրգուրում, կամ չգիտեմ դիտողություն անում, քննադատում։ Այո, տեսեք, պատմությունը նորից վերադարձան, կրկնվելու սովորություն ունի, իսկ ծնողների պատմությունը երեխաների կյանքում կրկնվելու այդպիսի հատկություն ունի։ Կարծում եմ, նայած թե այդ կապը ինչքան ուժեղ է եղել, եւ բայց երեխա ի վերջո մարդը անում է ինքն իր ճակատագիրը ընտրում, ինքն իր ճանապարհը ընտրում, եւ բնականաբար դասիրակությունը մեծ նշանակություն է ունենում երեխայի ապագայի գործում, բայց մեկ է, ի վերջո դու քո համար ես պատասխանատու, քո առաջքայլերի համար դու ես պատասխանատու։ Որ ասում են ծնողները չհետևեցին, երեխան ընկավ բակ, վատ շրջապատ, կամ չգիտեմ, արդեն որդին մեծ, կամ դուստրը ընկան վատ շրջապատ, ես կարծում եմ, որ մի քիչ այդպես չի։ Իսկ այդ սերունդների բախումը զգացել եք դուք։ Հա, ունեցել եմ, հորսը շատ եմ ունեցել, այո, ու հասկանում եմ ինչի է դա այդպես։ Իսկ փորձել եք անել այնպես, որ ձեր երեխաները չունենան այդ զգացողությունը, թե չի ստացվի։ Չէ, լինելու է դա, սերունդների բախումը միշտ լինելու է, որովհետև ասեմ, մանավանդ հիմա, եթե դա լիներ 50-100 տարի առաջ, միգուցե 25 տարվա տարբերությունը քիչ լիներ, բայց հիմա նույնիսկ իմ երեխաների մեջ մեծ տարբերություն կա։ Տղաս, այսինքն 21-րդ դարի ծնունդ է, աղջիկս 20-րդ դարի վերջի, բայց իրենք ամբողջովին տարբեր մարդիկ են, ու ես դա հասկացա, որ տարբերությունը ոչ թե որ, չգիտեմ, մի երեխան մի ծնողին է քաշել կամ մի հորքուրին կամ տատին է քաշել, չէ, այդպես չի։ Ժամանակն է, ժամանակի ծնունդն է։ Մի տեսություն կա միջալոց նեոանտրոպների, որ 21-րդ դարում նոր երեխաներ են ծնվելու, ու ես դա իմ տղայի վրա զգացել եմ։ Ինքը 3 տարեկան էր, լապտոպով ուղղակի խաղ էի միացնում, խաղում էր, ասի ուզում էի, որ ինքը շուտ հասկանա, թե համակարգի չի ինչ է եւ այլն։ Մի անգամ գնացի, տեսնեմ, այսպես շորտքատ է գցել էկրանի վրա, ասի ինչպես է սարը, ասաց թե հեչ, այսպես վերցրեցի, տարը գցեցի, որ էլ իզուր տեղը չմտնեմ, ծրագրերով հասնեմ այս ինչ տեղը, ու այս հասկացա, որ ոչ մեկ դա իրեն չի սովորեցրել, բայց արդեն իրենց մեջ է, այո։ Կարճ, ձեր գլխավոր դերը իրենց կյանքում որն է։ Ուղղակի օգնել, որպեսզի իրենց համար, իրենք իրենց համար ճիշտ ճանապարհ ընտրեն կյանքի, դնել ինչ որ ուղու վրա, որոնք իրենք են գտնում, որ ճիշտ է, հետո արդեն իրենք ազատ են իրենց գործունեության մեջ։ Ճամփորդությունների մասին կարծես շատ կարևոր դեր ունեն ձեր կյանքում, ոչ միայն գործի բերումով, նաև անձնական տեսանկյունից։ Այդ հիշողություններն են մնում մեզ ճամփորդություններից։ Իրականում իմ աշխարհայացքի վրա շատ մեծ ազդեցություն է ունեցել դրսում շատ լինելը։ Եվ երբ որ գնում ես աշխարհը ուրիշ ձև ես ընկալում, ավելի լայն ես ընկալում, հասկանում ես, թե տվյալ ժողովուրդը, տվյալ մարդը ինչպես է մտածում, որտեվ ինչ լեզվով խոսում ես, այդ լեզվով է դու մտածում ես, եւ այդ լեզվամտածողության տարբերությունը ահռելի է։
նաև հաճախ նաև շատ մոտիկ, շատ տարօրինակ է այդ զգացումը, բայց շատ եմ սիրել դա եւ կարծում եմ իմ վրա, այո, շատ մեծ ազդեցություն է ունեցել, նաև իմ ես ինքը շատ լիբերալ մարդ եմ, շատ, եւ կարծում եմ դա էլ իր հերթին է, դրսում շատ լինելը, շատ ճամփորդելը ազդել է նաև, որտեւ ես ինքս շատ հայրենասիրական միջավայրում եմ մեծացել, տանը հատկապես, չեմ ուզում ասեմ ազգայնական, նաև հայրս ինչ-որ կերպ նաև դիսիդենտ էր, բայց իմ նաև մտածողության վրա եւ աշխարհընկալման վրա մի հոգի կա, որ շատ ազդել է ժամանակին, ուզում եմ իր մասին հիշատակեմ, որտեվ ինքը շատ տաղանդավոր մարդ էր, Արա Ստեփանյան, եթե Վիգեն Չալդրանի ֆիլմերը նայել եք, իր ֆիլմերի ստեղծման գործում ինքը շատ մեծ դեր է ունեցել, ինքը ճարտարապետ էր, բայց ես այդպիսի բազմակողմանի զարգացած մարդ չեմ տեսել, ես իր հետ ընկերություն եմ անում, չնայած հորս տարիքին էր, ու ցավոք սրտի ինքը շուտ հեռացավ կյանքից, բայց ինքն էլ շատ մեծ ազդեցություն է ունեցել իմ վրա։ Հայր ասացներից ամենից շատ ինչն եք հիմա հիշում։ Ինձ հարյուրավոր խորհուրդներ է տվել, թե մարդկային հարաբերություններում, ինքը միշտ ասում էր, որ մարդկանց ճանաչի, նոր հետները ընկերություն արա, էլի, միանգամից մի տրվի այդ ընկերությանը, միշտ մարդկանց ճանաչի, որովհետև երբեք չես կարող ասել, թե այդ մարդու մտքում կամ իր մեջ ինչ է թաքնված, ու ինքը շատ բնորոշ էր խոսում մարդկանց մասին, որտեղ ինքը ծանր կյանք էր ունեցել իրականում, բայց նաև իր ընտանիքը Կոմիտասի հետ շատ սերտ հարաբերությունները, իր տանը նույնիսկ Կոմիտասի սեղանը կար դրած, եւ ամեն հարցում գնում էի մոտը խորհրդի, թե եթե ինչ-որ մի աղջիկը հավանում էի, գնում էի հետը խոսում էի, կամ ինչ-որ մի ընկերուի, որ ունեմ, անպայման գնում էինք իր տուն, որ ծանոթացնե, մեր տուն չէի տանում, բայց իրենց տուն գնում էինք, խոսում էինք, շատ ափսոսում եմ, որ չկա հիմա ինքը։ Կարճ, ինչի մասին եք այսօր երազում։ Երազում եմ մեր երկիրը, այսինքն ես երազում եմ, որպեսզի իմ երկիրը իրական լուրջ առաջընթաց ապրի, որ մենք իրոք այն հեղափոխական արժեքները, այն հեղափոխության արդյունքում, որ փոփոխություններ եղան այս երկրում, իրոք հասնենք այդ երազանքին, այդ նպատակներին։ Սոցիալական արդարություն եմ ուզում, ուզում եմ, որ մարդիկ հաճույք ստանան իրենց գործից, այնպես չի, որ կոնկրետ մի բան եմ ուզում, շատ բան եմ ուզում, մի քիչ մաքսիմալիստ եմ այդ իմաստով, եւ մեր բոլորից հետ ամեն ինչը կախված, ամեն մեկիցս։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Բայց մնացին իմ վերջին 8 հարցերը։ Ձեր որ պատմությունը անավարտ մնաց, թե չկա այդպիսին։ Չէ, շատ կան անավարտ պատմություններ։ Ամեն ինչ հավասարակշռության մեջ է, գեղեցիկ, թե երբեմն այդ բալանսը խախտել է պետք մի տումնավոր։ Իրականում ինձ ասում են, որ ես շատ եմ համակարգված եւ pedant այդ իմաստով, բայց այո, գժությունը մարդկանց մեկ-մեկ պետք է։ Իրավիճակ կամ մարդումից կցանկանայիք երկրորդ հնարավորություն խնդրել։ Կարծում եմ հորիցս։ Կա մի բան, ինչի համար այդպես էլ չկարողացաք ներել ինքներդ ձեզ։ Չէ, կարծում եմ չկա այդպես իրավիճակ։ Ժամանակը ձեզ ավելի շատ ընկեր է, թե թշնամի։ Գնալով թշնամի է դառնում։ Սուտ կա, որ ճիշտ արժե։ Միանշանակ։ Մարդկային հարկանիշ, որ ոչ մի բանի հետ չեք փոխի։ Բարդ հարց եք տալիս։ Թերևս ազնվությունը։ Եվ հարց, որի պատասխան այդպես էլ չգտաք։ Չէ, բազմաթիվ հարցեր կան, որոնց պատասխանները դեռ փնտրում եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալից։ Առանց թեմայի, ուղղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Հայկակ Արշամյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։